մեկուսացման կամ ինքնամեկուսացման պահանջները խախտելը, առաջին հարցը։ Կան այդպիսի պահանջներ, որոնք սահմանված են նորմատիվ իրավական ակտով, թե ոչ։ Երկրորդ, վարչական իրավախախտումների օրենսդրությունը։ Նույն առարկը սահմանում եք անհամեմատ ավելի մեղ սանկցիայով և քրեական օրենսգրքով 5 տարի ազատազրկում սահմանվում է միայն նրա համար, որ անզգուշությամբ հիվանդացում է առաջացրել, անզգուշությամբ բնութագրվող, դրսևորվող մեղքի պարագայում որքանով է հիմնավորված այսպիսի խիստ սանկցիան, և հետո նորից վարչական իրավախախտումների օրենսգրքի փոփոխության հետ կապված հրապարակ կամ տարածման սահմանափակումները խախտելը, կա այդպիսի նորմատիվ իրավական ակտ, որը սահմանում է հրապարակման կամ տարածման սահմանափակումները։ Շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, այո, կա նման նորմատիվ իրավական ակտ, արտակարգ իրավիճակ, արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովման մասին օրենքը սահմանում է, որ առանձին իրավունքներ կարող են սահմանափակվել արտակարգ դրությամբ, հայտարարելու կառավարության որոշմամբ և այո, և կառավարության որոշմամբ արտակարգ դրություն հայտարարելու, տեղեկությունների մասով հավելվածի 23-րդ կետում և նաև մյուս հատվածով ևս սահմանված է կառավարության որոշմամբ, հետևաբար այս մասով ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է համեմատությանը, որ անզգուշությամբ կատարված արարքի համար արդյոք կարիք կա նման պատասխանատվության, այստեղ խոսքը չի վերաբերում արարքը անզգուշությամբ կատարելու, խոսքը դիտավորությամբ կատարված արարքի մասին է, որ անձը դիտավորությամբ, այսինքն անձը մեկուսացման կամ ինքնամեկուսացման ռեժիմը չի խախտում անզգուշությամբ, սակայն հետևանքներն են առաջանում անզգուշությամբ, և ընդունեք, որ իսկապես հանրեն վտանգավոր արարք է, և անձը մեկուսացման մեջ գտնվելով կամ ինքնամեկուսացման և ունենալով այն տեղեկատվությունը, որ ինքը բնակության համար վարակիչ հիվանդությամբ է տարապում, կամ հնարավոր է նման հիվանդություն ունի և մեկուսացման ռեժիմը խախտում է, դրանով վտանգելով բնակչության առողջությունը։ Արձագանք, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ, իմ առաջին հարցը նախ մնաց անպատասխան, հարգելի պարոն փոխնախարար, այդ մեկուսացման և ինքնամեկուսացման պահանջները ես հարցրեցի, կա ինչ-որ նորմատիվ իրավական ակտ, որովհետև պահանջը չի կարող այդպես բանավոր լինել կամ գրավոր ասենք պահանջում է, դա պետք է սահմանված նորմերով լինի։ Երկրորդ, ես խնդրում եմ իմ հարցադրումները հանգարց չընկալել այն իմաստով, որ մենք մեր խմբակցությունը դժգոհ է այս արտակարգ միջոցառումից, հակառակ մենք ողջունում ենք, բայց ուզում ենք, որ ամեն ինչ լինի իրավունքի շրջանակներում։ Իմ այն հարցն էլ մնաց անպատասխան, այդ որ ասում եք դիտավորությամբ անում, բայց անզգուշությամբ ես չեմ պատկերացնում տես բան, ես իմանամ, որ ես հիվանդ եմ, մտնեմ ձեր մեջ, ասեմ ես չգիտեի, որ ձեզ պիտի վարակեմ, սրա անզգուշությունը որն է, և արդյոք, եթե դա մեղքի անզգուշության ձևով է բնութագրվում, նորից եմ հարցնում, դրա համար կարելի է 5 տարի մարդուն ազատազրկել։ Ի վերջո, մենք դրանով չենք խախտում պատժին նպատակների քրեաիրավական ամրագրումը, թե ինչ նպատակով է պատիժը կիրառվում անձի նկատմամբ։ Այսինքն պատժի նպատակը սոցիալական արդարության վերականգնումն է։ Այս 5 տարվա ազատազրկումը մարդը ո՞նց եք դուք պատկերացնում։ Ինչ տարբերություն, նորից եմ ասում, վարչական իրավախախտումների օրենսգրքի ձեր ձևակերպման և քրեականի, եթե դա անզգուշությամբ առաջացրել է, նախատեղ անգամ երևակայել հնարավոր չի, նորից եմ ասում, անզգուշությունը ոնց է, ես գիտեմ, հիվանդ եմ, մտել եմ ազգային ժողովի դահլիճ, նորից եմ բերում օրինակը, ես ոնց եմ, որ անզգուշությամբ ձեզ վարակեցի, դուք ոնց եք պատկերացնում, էլի, ես հասկանում եմ, ինչ, պարոն Պետրոսյան, հիմա ձեր ժամանակն էլ արդեն ավարտվել է, թող։ Շնորհակալություն։ Օքեյ։ Պարոն Դանելյան, համեցեք։ Պարոն Պետրոսյան, ես ձեր հարցին պատասխանեցի, հիմա կետով կոնկրետ կպատասխանեմ, դասաված ասեցի արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովման մասին օրենքով և կառավարության արտակարգ դրություն սահմանելու մասին, կառավարության որոշմամբ հաստատված հավելվածի 7-րդ կետով, տեղեկատվությունների հետ կապված հարցը 23-րդ կետով է սահմանված։ Դա մեկ։ Ինչ վերաբերում է առհասարակ
նրան, որ սրանք տարբեր են վարչական ու այսինքն նույնն են, բայց հետևանքների առումով ինչպես կարող է դրսևորվել անզգուշություն, իհարկե կարող է դրսևորվել անզգուշություն, որովհետև անձը, երբ որ կոնկրետ դեպքում մեկուսացման կամ ինքնամեկուսացման պահանջը խախտում է, դա այդ մեկուսացման պահանջը չի խախտում, որ գնա ուրիշներին վարակի։ Դա մեկուսացման պահանջը խախտում է, բայց իր կամքից անկախ հանգամանքներում, իմ կամքից անկախ հանգամանքներին անձինք վարակվում են։ Եվ մեր գործընկերները կհամաձայնեն, որ իսկապես հարորեն վտանգավոր արարք է, երբ որ քաղաքացին, որը ունի նման հիվանդություն, չունենալով սոցիալական պատասխանատվություն, ինքը մեկուսացման կանոնը խախտում է կարգը և վտանգի տակ է դնում ազգաբնակչության առողջությունը։ Եվ հնա ու համատարած զանգվածային վարակում է այլ անձանց, ստեղ խոսքը վերաբերում է միայն զանգվածային վարակի դեպքերում։ Ինչ վերաբերում է պատժին, ապա միայն սոցիալական արդարության վերականգնման հարց չի լուծում, նաև ընդհանուր ու մասնավոր պրևենցիայի ֆունկցիա ունի, այսինքն դրանով կանխում է հանցագործությունների կատարումը, ինչը հենց մեր նպատակն է նաև այս լրացմամբ։ Շնորհակալություն։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, պարոն Պետրոսյան, օրինակ կարող է մարդուն պահանջեն ինքնամեկուսանա և մարդը որևէ մեկին վարակելու դիտավորություն չունենա, բայց նա մտածի, ես իջնեմ 4-րդ հարկից առաջի հարկ, ոչ մեկի չեմ հանդիպի և հետ գամ, ենթադրենք աղբը թափելու, և հանդիպում է պատահաբար հարևանի և անզգուշորեն վարակում է, էլի մոտավորապես այդպիսի իրավիճակը։